Սիրելի բարեկամներ, անցյալ շաբաթ Մանհաթենի Ռոջեր Սմիթ հոթելի ցուցասրահներում հայ երիտասարդ արվեստագետ Անդրեյ Քալանթարովի Իվի Արտիստ Կոմպանիի կողմից կազմակերպված ցուցահանդեսին մասնակցում էին նաև երկու հայ արվեստագետներ. Ճարտարապետ գեղանկարիչ Համբարձում Համբարձումյանը և երիտասարդ արվեստագետ Ալեքսանդր Ջահանին. Այժմ սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել իմ պատրաստած ակնարկը այդ մասին. Last week at the renowned Roger Smith Hotel took place a one-week arts and music festival of paintings, photography and installation organized by Elusive Vision Artists. This organization, founded by Andrei Kalantarov, who is an established artist in his own right, was created with the sole purpose of promoting aspiring artists, designers, photographers and fashion designers. We basically provide a platform for aspiring artists and designers and fashion designers and all types of artists from all the walks of life. We give them a platform, we'll give them a venue, an area, a view for so the public can see their work, so they can get proper presentation and proper view, you know, from the public, so they can get their work out there. We focus on students, we focus on artists that work on it every day and are not sponsored by a specific gallery. And basically, we look for venues all around Brooklyn and Manhattan and the metropolitan area. This is our fifth exhibition. All the events prior to this one, they were one-night events. So one night, we would start at 7 p.m. and we would end at about 4 a.m. So it would be a mix of art and nightlife. We had a fashion show, we had a singer. It was great fun. So this is actually our first opportunity that we had to keep the work up for 1 week. It's been nice. It's been different. It's been actually real gallery experience, because we had our opening reception and now we're having our closing reception, but during the week it was a constant flow of people, of tourists or visitors and buyers. So it was a great experience. Among the participating artists were the works of three Armenians: renowned, talented and established painter Hambardzum Hambardzumyan and young brother and sister Alexander and Lilian Jahani. Alexander Jahani, who is inspired by the Armenian heritage of his family, is currently attending Fordham University at Lincoln Center, studying both English and economics. For the past 2 years, a series of Jahani's work has been inspired by the Armenian folk symbol Komitas Vartapet. The paintings he presented at the exhibition carried the spirit of Komitas, allowing us to travel back in time so we can relive our past. Lilian Jahani participated in the exhibition with series of photojournalistic images depicting the contradicting and at times harsh realities of New York City, showing lives, struggles and aspirations of ordinary New Yorkers through her eyes. The exhibition's participating Armenian artist Hambardzum Hambardzumyan was born in Vartanis, Armenia, near Lake Sevan. Architect, designer by profession, Hambardzum Hambardzumyan worked in Armenia on numerous projects and also worked in Russian Federation for 2 years. He participated in several exhibitions in Armenia and throughout former Soviet Union, and his paintings can be found in many private collections. In 2001, Hambardzum Hambardzumyan immigrated to United States, and he currently lives and works in New Jersey with his wife and three children. While in United States, Hambardzum Hambardzumyan has been working as an artist full-time, showcasing his work in New Jersey and creating many valuable works of arts. Սիրելի Համբարձում, նախ ուզում եմ շնորհավորել հրաշալի գործերեն եւ հրաշալի ցուցահանդեսը ընդհանուր առմամբ եւ ուրախ եմ, որ երկու հայ նկարիչներ, մեկը շատ երիտասարդ սկսնակ, իսկ մյուսը արդեն բավականին մեծ փորձառություն ունեցող, մասնակցում են այս ցուցահանդեսին օտար նկարիչների հետ միասին։ Համբարձում, արդեն 11 տարի է, որ Նյու Յորքում ես։ Նյու Յորք գալով ի՞նչ է փոխվել քո գեղանկարչության մեջ։ Կոնկրետ հիմա ինչով է զբաղվում, ինչ գործերով, ինչ նոր ծրագրերով։ Աշխատում եմ ստեղծել նոր գեղեցիկ գործեր, ինչ որ վերևից ինձ կտրվի, որովհետև նկարիչը երբեմն ինքն էլ չգիտի, թե ինչ նոր բաներ կարող է ստեղծել, որովհետև
Դա է հենց Երևի նկարչության հետաքրքրությունը։ Համբարձում, ինչ ես կարծում, ինչու մեր նկարիչները այդքան շատ չեն մրցակցությունը բռնում։ Ես կարծում եմ, որ մեր նկարիչների գործերը շատ լավ էլ կարող են մրցակցություն բռնել, որովհետև հենց մեր ազգը իսկապես տաղանդավոր է հենց ձեռքի աշխատանքների բնագավառում, մասնավորաբար նկարչության բնագավառում, եւ ունենք նկարիչներ, որոնք կարող են ցանկացած աշխարհի պատկերասրահում կախվել եւ հրաշալի կլինի։ Դրա համար ուղղակի փոքր ազգ ենք, երևի դա է պատճառը, որովհետև նկարչությունը նաև սիրում է, որ իրենով զբաղվող լինի, որպեսզի ներկայացվի ինչպես որ հարկն է։ Ինձ համար էլ է շատ ցավալի, որ այսօր գալիս ես Նյու Յորք եւ տեսնում ես այնտեղ Մետրոպոլիտեն թանգարանի աֆիշներում, որ նկարիչներ են, բայց ցավոք սրտի չկան, մի հայ նկարիչի անհատական ցուցահանդես, որ ես շատ կուզենայի, որ լիներ Մարտիրոս Սարյանի անհատական ցուցահանդես, Երվանդ Քոչարի, Մինաս Ավետիսյանի եւ շատ-շատ մեր գեղանկարիչների եւ քանդակագործների, արվեստագետների գործերը։ Նրանք չեն զիջում, բոլորովին չեն զիջում համաշխարհային արվեստին։ Համարձում գալով քեզ, ինչ ես ուզում ասել քո նկարչությամբ։ Նկարչությունը տարբեր ուղղություններ ունի։ Ունեմ ինքնանկար, ունեմ ծնողներիս հետ ինքնանկար, ունեմ դիմանկարներ, կոնկրետ այստեղ ներկայացված է Վան Գոգ եղբայրների դիմանկարը, ինչու նկարեցի այդ նկարը, որովհետև Վինսենտը լինելով հրաշալի դիմանկարիչ, չգիտես ինչու, իր եղբորը ընդամենը մեկ անգամ է նկարել Թեոին, մինչդեռ եղբայրն էր, որ իրեն 10 տարի օգնեց դրամապես եւ ամեն կերպով խաժալերելով, որպես ինքը դառնա իսկապես Վինսենտ Վան Գոգ։ Ունեմ նաեւ աբստրակտ աշխատանքներ, ունեմ կոնցեպտուալ աշխատանքներ եւ ունեմ աշխատանքներ նաեւ աստվածաշնչի թեմաներով։ Մի հետաքրքիր աշխատանք ուզեի շեշտել, որը կոչվում է Մարգարեն եւ ժամանակը։ Վերցրել եմ այնտեղ Միքելանջելոյի Երեմիա Մարգարեն եւ աշխարհի առաջագործությունը, նաև այսօրվա քաոս աշխարհը եւ նաև թե ինչ է սպասվում մարդկությանը։ Համաձայն Աստծո խոսքի, մենք շատ բարի լուր ունենք ապված մեր Տեր Հիսուս Քրիստոսի թագավորության հետ, որ շուտով պետք է ամբողջ աշխարհի վրա թագավորի եւ պետք է, ինչպես Աստվածաշունչն է ասում, վերանա ցավը, տառապանքը, վիշտը եւ մահը եւ ամեն դժբախտություն աշխարհի երեսից։ Սիրելի Համբարձում, հաջողություններ եմ ցանկանում եւ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ քեզ ներկայացնելու մեր հեռուստադիտողներին, եւ խնդրում եմ, սիրելի բարեկամներ, հիշեք Համբարձում Համբարձումյան, գեղանկարիչ։